Իդեպ առողջապահության նախարար Հարություն Քուշքյանը նաև բավարար է գնահատել աշխարհի չեմպիոն ծանրորդուհի Նազիկ Ավդալյանի և օլիմպիական չեմպիոն ծանրորդ Յուրի Վարդանյանի առողջական վիճակը։ Նա ասել է, որ երկուսին էլ այցելել է Էրեբունի բժշկական կենտրոնում։ Առաջիկայում նրանք կարող են դուրս գրվել հիվանդանոցից, ինչ վերաբերում է այն հարցին, թե արդյոք Նազիկը կկարողանա վիրահատությունից հետո զբաղվել սպորտով, Հարություն Քուշքյանը պատասխանել է, որ նման եզրակացություն հնարավոր կլինի անել վերականգնողական լուրջ բուժումից հետո միայն, իսկ լրացուցիչ վիրահատության կարիք ծանրորդուհին այլևս չունի։